Հավորության համար շնորհակալություն հայամետ հայավարի եւ հայերով քննարկման համար շնորհակալ եմ որ հայերը համախմբված են սակայն հասկանում եմ որ այս պահին մեզ բոլորի շեղում են ցույց տալով այն ավտոմեքենան ըստ որի նախկին թալանչիները պատավատապետություն էին սահմանել իդեպ իրավունք եմ վաստակել ասելու որ պայքարել եմ նախկինների դեմ Սակայն այս պահին ես սեղմում եմ նրան ձեռքը, որովհետև մենք բոլորս հայ ենք, բացի այն ստահակներից ներողություն, պարոն նախագահող, այն թուրք ստահակներից, որոնց աթոռին այսօր որևէ հայ չի հավակնում նստելու։ Ես այս պահին, սիրելի հայրենակիցներ, թուրք Նիկոլի ընտրողներ, ցույց եմ տալիս այն ավտոմեքենան, որը արժե 200 միլիոն դոլար, որը գնվում է զինվորին զենք չմատակարարելու գումարներով։ Ահա, սա թալան չէ, թուրք Նիկոլ, սա պատավատապետություն չէ, սա ինչ այլասերվածություն է, որ դուք եք քարոզում։ Եվ խոսքս հնարավորինս հակիրճ ուղում եմ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի դեսպանատանը, որը սեպտեմբերի 21-ին ուղված իր ուղերձում, թուրք ստահակին ուղված իր ուղերձում, ասում էր, որ ժողովրդավարությունը ծաղկուն շրջան է ապրում Հայաստանի Հանրապետությունում այս 3 տարիների ընթացքում։ Այս 3 տարիների ընթացքում արժեզրկեցին հերոսներին, փորձեցին արժեզրկել Արցախն ազատագրած հերոս եւ Հայաստանի Հանրապետությունը կառուցած, վերակառուցած ու իր քաղաքական կնքահոր վերացումից Քյունիկներից հառնեցնող հերոս նախագահին փորձեցին արատավորել այն ազատամարտիկներին, հերոս գեներալներին, որոնցով մենք հպարտացել ենք յուրաքանչյուր սեպտեմբերի 21-ին, երբ որ տեսել ենք զինվորական շքերթը, ռազմական ցուցադրությունը մեր մայրաքաղաքի հրապարակում։ Սակայն կալանավորում են ազատ խոսքի համար։ Եվ այո, ես այսօր ասում եմ, որ ես հաղթել եմ Նիկոլին, երեք ես ստացել եմ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից որոշումները կարճելու մասին որոշում, հարուցված վարույթները կարճելու մասին որոշում, որոնցով ես Նիկոլին անվանել էի թուրք, ինքը վիրավորվել էր, եւ վախենում եմ, տեսեք, այդ թուրքը վախենում է ազգային ժողովի Միստերի դահլիճ մտնող կանանցից ստուգում են անգամ շրտներկի պարունակությունը, բայց նա վախեցավ, երբ որ ես իրեն կանչեցի առերեսման եւ ասեցի, որ ես պահանջում եմ միջազգային անկախ փորձագիտական կլինիկայում գենետիկ փորձաքննություն, որպեսզի հասկանանք, թուրք ես, ազերի ես, թե միգուցե ուդմուրտ ներողություն բոլոր ուդմուրտներից։ Բայց նա արագ հնարավորինս արագ կարճեց, այլևս դա թուրքը նրա համար վիրավորանք չէ։ Էնպես որ պայքարի իրավունքը մեր մեջ ներդրել է մեր մեջ ծերմանել է Մոնթե Մելքոնյանը ում տարեդարձն է այսօր եւ պայքարի իրավունքը հայի մոտ միշտ հաղթում է մենք հաղթելու ենք այո համախմբվամբ եւ մեր հայ կերպարի մարմնավորմամբ իսկ այն ժողովրդավարությունը այն բռնապետությունը այն հայաստանական թուրքամետ թուրքասեր ու թրքահպատակ ժողովրդավարությունը որը հայ զինվորի հայ մարդու արյամբ է շաղաղված ամերիկայի դեսպանատան անմիջական կազմակերպմամբ 30 տարի սորոսական գործակալական ցանցի կազմակերպմամբ 30 տարի, որով մեզ ատելություն են սերմանել իշխող համակարգերի մեր իշխանության հանդեպ, ես այս պահին իրավունք եմ ինձ վերապահում Նիկոլի, թուրք Նիկոլի եւ Ամերիկայի դեսպանատան սորոսականների վերած ժողովրդավարությունը պատրել, ներողություն խնդրում եմ ձեզնից, ես չեմ այրում հարգանք ցուցաբերելով ձեր հանդեպ, ես պատրում եմ այն եւ այդ ժողովրդավարությունը մենք նետում ենք պատմության աղբամանը, Այնպես, ինչպես պատմության աղբամանն ենք նետում այն բոլոր ստահակների, ովքեր ասում են, որ թուրքերը հայ գերիների հանդեպ բարի գրացիական վերաբերում ունեն։ Միշտ Հայաստանի Հանրապետությունում հաղթելու է հայը եւ այն բոլոր ուսապարկերը, որոնց ծնողները այս պահին լսելով իմ կոչը պետք է գնան եւ արյան գենետիկ անալիզ հանձնեն, թե արդյոք իրենք հայ են, թե իրենց ցեղասպանության հետևանքով բռնաբարել են կամ այլասերել են թուրքերն ու ազերիները, որի արդյունքում իրենք ծնել են կամ չգիտեմ ինչ են արել այն թուրք ստահակ այս կերպարներին, որոնք կազմակերպեցին, սպանեցին, մորթեցին մեզ, որոնք ծախեցին Շուշին, որը արյամբ էր ձեռք բերված, որոնք ծախեցին Հադրութը, այսօր Տիգրանակերտում վեր է հառնում թուրքի արյունոտ ու ֆեյք դրոշը,
դադիվանքից զրկվել ենք բոլորս։ Մենք բոլորս արժեի համակարգի եւ արժանապատվության կորուստ ունենք։ Իսկ այսօր այս դահլիճում ես վստահ եմ, որ համախմբումը իրականանում է եւ հայերը հաղթելու են Թուրքին։ Մենք հաղթելու ենք։